Ես շնորհավորում եմ վարչապետին, կառավարության ղեկավարներին եւ հաջողություն մաղթում։ Հաջողություն վարչապետին, կառավարությանը եւ մեր ողջ ժողովրդին։ Գիտեք, ես կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր նշանակություն ունի արարողության հանդիսավոր բնույթը եւ ժողովրդի առաջ երթվելու այդ արարողությունը, չնայած շատ ավելի կարևոր էր, իհարկե մենք արդեն 13 օր կառավարության, ես 13 օր վարչապետի կարգավիճակում եմ, եւ ինձ համար շատ կարեւոր էր այդ երթման տեքստը ընթերցելիս վերլուծել այս 13 օրերի ընթացքը, եւ ուրախ եմ, որ ճշգրիտ բարվել եմ հենց այնպես, ինչպես եւ նախատեսված այդ երթման։ Պարոն Խաչմյան, այս օրերին հիմնական մտահոգությունը, որ հնչում է, այն, որ ձեր երկար ժամկետ ծրագրերը չպիտի բարձրաձայնեք, եւ ձեր հիմնական օրակարգը դա արտահերտ ընտրություններն են, մտահոգություն ունեք, որ ունեն, որ կարող եք շեղվել այդ օրակարգից, թիվ 1 օրակարգը շարունակում է մնալ արտահերտ ընտրությունները։ Մենք ընդհանրապես որ մանի չենք շեղվել ու չենք շեղվի։ Ինչպես ասել եմ, արտահերտ ընտրությունները առաջնահերթություն են մեզ համար, բայց դա չի նշանակում, որ դա միակ խնդիրն է, որ մենք պետք է լուծենք։ Կառավարությունը բնականում պետք է գործի, եւ կառավարությունը ունի եւ ունենալու է երկարաժամկետ ծրագրեր, ինչը չի նշանակում, որ մեկը մյուսին հակասում է։ Ի վերջո այդ արտահերտ ընտրություններում կառավարությունը, այս կառավարությունը նույնպես հանդես է գալու, թե ինչ ֆորմատով, դա արդեն ինչ։ Պարոն Փաշինյան, ԱԱՑ պետը 3 լրատվամիջոցների շաբաթ կիրակի լրատվամիջոցների հանդիպման ժամանակ խոստացավ կոռուպցիոն բացահայտումներ անել, 350 անձանց ինչ որ անուններ էր ակնարկում, եւ ասաց, որ ձեր, այսպես ասած, կարելի ասել դաբրոն ունի, հա, այսինքն վստահությունը, որ ցանկացած ոք պատժվելու անկախներից ով է։ Ինչ կոռուպցիոն բացահայտումների մասին, եւ արդյոք դուք նրա հետ խոսել եք, թե ինքը լինելով ԱԱՑ պաշտոնյա նախկինում նախորդ իշխանության օրոք, արդյոք է դրանց մասին տեղյակ չէ, չի փորձել դրանք բարձրաձայնել, բացահայտել եւ հայտնի անուններից օրիգարխի ջանուններ են դրանք։ Խնդրում եմ եկեք փորձենք 5 բառը պաշարից հրաժարվել։ Դաբրո եւ այլն այդ կարգի բառերը չեմ կարծում, թե հարիրյան մեր ժամանակակից քաղաքական իրողություններին եւ կառավարության գործունեությանը։ Ինչ վերաբերում է ազգային անվտանգության ծառայությանը, ես կարծում եմ, որ եւ ազգային անվտանգության ծառայությունը եւ մյուս բոլոր մարմինները լիարժեք պետք է կատարեն իրենց գործառույթները, եւ սրանով ամեն ինչ ասված է։ Ինչ անունների մասին է, ովքեր են լինելու, ինչ բացահայտումներ են, պաշտոնյաներ են, պատգամավորներ կլինեն։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը արել է հայտարարություններ, երբ որ կլինեն կոնկրետ գործողություններ, կարծում եմ հարությունը կիրազեկվի։ Հույս ունեմ, դուք չեք ակնկալում, որ ես հիմա պետք է ինչ-որ օպերատիվ տեղեկություններ բացահայտեմ։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը ծառայության գործունեության մասին պարբերաբար ամենօրյա ռեժիմով զեկուցում է ինձ, եւ ես ընդհանուր առմամբ տեղյակ եմ, ես շատ մանրամասների մեջ չեմ մտնում, որովհետև կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը եւ տնօրենը պետք է իրենց գործը։ Պարոն Փաշինյան, ձեր գործընկերների մեջ մարդիկ կան, ձեր քաղաքական գործընկերների, որոնց հետ դուք համագործակցեցիք, կառավարություն կազմեցիք, մարդիկ կան, որոնք խոշոր բիզնեսներ ունեն եւ օդում կախված լուրեր են եղել տարբեր ժամանակ, բարձրացնել, որ նրանք խոշոր բիզնեսներ ունեն, գուցե գազի, լույսի, ջրի վարձը կիսատ են վճարում կամ հարկեր են թաքցնում։ Եթե ԱԱՑ-ն բացահայտի, որ նաև ձեր գործընկերների մեջ կան նման մարդիկ, դուք պատրաստ եք անաչար ձևով նաև նրանց բացահայտի, որ իմ ընտանիքի մեջ կան այդպիսի մարդիկ, որը ոչ չի փոխվի։ Կապիտանի Արտահոսկի հետ կապված մտահոգություններ եղավ, մասնավորապես Ալեքսանդր Սարգսյանի անվան հետ կապված Կապիտանի Արտահոսկի մտահոգություններ եղավ, դուք կարող եք ասել այս առումով ԱԱՑ-ը ինչ որ աշխատանքներ կատարում է, ինչպես եք կենտրոնական բանկ ի՞նչ տեղեկացել եմ, որ այդպիսի երևույթներ որոշակի եղել են, բայց դրանք չեն ունեցել այն ցավալը, որ պետք է մտահոգեր մեզ, եւ մայիսի 8-ից հետո դրամական հոսքերի սալդոն դրական է,
Այսինքն ավելի շատ փող մտնում է հանրապետություն, քան դուրս է գալիս հանրապետություն։ Դեպքեր բացահայտումներ եղել են, նախարարներն արդեն ուղարկել են իրավապահներին անհանգստացնող կամ կորուպցիոն ռիսկեր իրենց մեջ բառնակող ցանցագործեր։ Այո, այդպիսի ընթացք կա եւ ուղարկում են նաեւ որոշ գործեր իրավապահ մարմիններին եւ նաեւ ոստիկանությունում այդպիսի գործեր, բայց ելեմ ասում, մենք չպետք է որևէ մեկի անմեղության կանխարգելածը խախտենք եւ ամեն ինչ պետք է ընդանա օրենքին խստագույնս համապատասխան։ Բայց դա ոչ ռեֆորմերի սպասել է։ Գիտեք, տարբեր նախարարություններում տարբեր երևույթներ կան, որ նկատվել են արդեն, եւ այդ երևույթները, քանի դեռ ճշգրիտ գնահատական չեն ստացել իրավական, ես չի ցանկանա որևէ ձևով ձեզ անուններ չեն զեկուցել են, ամեն ինչ է ձեզ առաջիկա ինչ նոր ռեֆորմների սպասենք։ Արդյոք լինելու են շարունակական, մասնավորապես մարզպետների, նաեւ որոշ քաղաքապետերի հրաժարականի պահանջ եղավ։ Գիտեք, ես կարծում եմ, որ մարզպետները մարզպետների կազմը ամբողջությամբ կփոխվի։ Ինչ վերաբերում է մյուս մարմիններին, կան որոշակի օրենսդրական խնդիրներ, եւ մենք կփորձենք այդ խնդիրները օրենքի համապատասխան օրենքի համապատասխան։ Պարոն վարչապետ, ձեզ քննադատեցին ազգային վիճակագրական ծառայության պետի նորից վերանշանակելու հետ կապված, որովհետեւ ընդդիմությունը մշտապես քննադատում էր նրան թվեր նկարել, այսպես ասած, թվեր նկարելու համար։ Ես կառավարության նիստում հենց այդ ասացի, այո, նրանց մեղադրում էին, որ թվեր նկարելու մեջ, եւ մենք սրանով ըստ էության հակակշիռ ստեղծեցինք, ոչ թե այսպես ասած մեր մարդկանց նշանակեցինք ազգային վիճակագրական ծառայության ղեկավար կազմում, այլ փորձեցինք հակակշիռ ստեղծել կառավարության եւ վիճակագրության միջեւ, որպեսզի որևէ մեկը որևէ մեկի համար թիվ նկարելու պարտավորության պաշտպանված չէ։ Պարտապետի նշանակման հետ կապված նույնպես կարծիք գործունեության բանը։ Գիտեք, ես ձեզ ասեմ, շատ որոշակի իրավիճակից ելնելով, ես չեմ ակնկալում, որ որևէ կադրային նշանակման հետ կապված որևէ քննադատություն չի կարող լինել եւ չպիտի լինի։ ես առաջարկում եւ խնդրում եմ, որ մենք արձանագրենք այն կետը, որից նրանք սկսել են աշխատել այդ կարգավիճակում, եւ փորձենք հետեւել պարտավորությունների կատարմանը եւ գործունեությանը։ Եթե շահերի բախման խնդիրը դատի հետո, եթե գիտեք, ես առաջարկում եմ եւ նաեւ առաջարկել եմ, որ հանրությունը որպես գործոն, այդ թվում լրատվամիջոցները լիարժեք վերահսկողություն իրականացվին, եւ ես վստահ ասում եմ, որ եթե որևէ պաշտոնյայի հետ կապված նմանատիպ երևույթ կհիմնավորվի, դրան կհետևեն կոնկրետ գործողություն։ Պարոն Փաշինյան, Նոր Հայաստանում անգամ երբ կավարտվեն, նախատեսվում միջև հունիսի վերջը ունենան ընտրական նոր օվերսկի փոփոխված նախագիծ առնվազն, եւ մենք կփորձենք դա հնարավորինս արագ, բայց անշտապ, որպեսզի այսպես ափալ-թափալ գործողություններ չանեն կազմակերպել։ Նախագծի աշխատանքներում հանրապետականը, եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի փոփոխության անհրաժեշտություն չէ՞ տեսնում խորհրդարանի կողմից։ Գիտեք, անկախ մարմին է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եւ ես ուզում եմ մենք հաշվի առնենք, բայց սիմվոլիկայի առումով կարծում եմ բան խնդիրներ պետք է լուծվի։ Պարոն Փաշինյան, Նոր Հայաստանում անգամ ազատ խոսքը ճնշումներ է ենթարկում, այս դեպքում ձեր թիմակիցների կողմից ցանկացած քննադատություն կամ ոչ, այդքան հաճելի խոսք ձեր կամ ձեր թիմի որևէ անդամի կողմից սվիններով է ընդունվում սոցցանցերում եւ մեկնաբանություններում մամուլի եւ տարբեր օգտատերի կողմից։ Դուք պատրաստ եք ձեր թիմակիցներին հորդորել, որ սա սիրո հեղափոխություն է, հիշեցնել եւս մեկ անգամ, եւ այդ ցերը միայն ներսում իրեն ընկերների միջև չի դրսեւորվում։ Եթե կարող է անգամ հանրապետականի հանդեպ ծեր լինել, ճիշտ ասած տեղյակ չեմ նվան երևույթի մասին, բայց եթե դուք ասում եք, որ կան նման երևույթ, այո, ես հորդորում եմ
մեր կողմնակիցներին քննադատությանը վերաբերվել որպես հնարավորություն, այլ ոչ թե ասում են թողեք թող աշխատի։ Մենք ձեզ խանգարում ենք աշխատել։ Հանրապետության նախագահի հետ խորհրդակցելով ես ճիշտ ասած տեղյակ չէի, որ այսինքն ոչ թե տեղյակ չէի, ես կարծում եմ, որ կան իրողություններ, որ մենք բոլորս պետք է հաշվի առնենք, այսինքն ոչ թե իներցիան հին ժամանակների մեզ տանի, և ես ճիշտ ասած ընդամենը միջոցառումից կես ժամ առաջ եմ տեղեկացել, որ դրմփակ է լինել միջոցառումը, և Հանրապետության նախագահի հետ խորհրդակցելով մենք բացել ենք այդպիսի որոշում, որ պետք է ֆորմատը փոխել, հասցրեցին լրատվական միջոցները գալ թե չէ, բայց չասեմ մի կերպ վերջին պահին պարոն Փաշինյան շարժման երրորդ նախագահում եմ առաջկայում, կարծում եմ եւ արարողակարգը եւ արարողակարգի ծառայությունը հետեւություններ տանի եւ դռներ չի փակի ավելորդ եւ արոնց առաջ։ Մամուլը չի կարող չէ ձեզ խանգարել աշխատել, պարոն Փաշինյան։ Նախագահների հետ հանդիպելու եք։ Նաեւ ոչ։ Նաեւ Ղարաբաղի խնդրով դուք ասել եք, եթե հանդիպեմ, ապա Ղարաբաղի խնդրով։ Դուք տեղեկություն ունեք, որ լինելու են դրա։ Դուք որոնք պիտի շնորհավորեմ, բայց ինչպես եք վերաբերվում դրան, որ չեն շնորհավորել առ այսօր ձեզ ամբռնողով, ամբռնողով։ Ինչպես տեսնում եք գործող նախագահները, ավել նախընտրում են շնորհավորել, դա կարծում եմ արարողակարգային խնդիր է եւ միտում չկա, նեղացած են բան։ Ես չեմ կարծում, որ այսօր Հայաստանում դեռ նեղացած մարդիկ։ Պարոն Փաշինյան, Պուտինի հետ հանդիպմանը նորից անդրադառնանք, խնդրում եմ, հարցը Ղարաբաղյան հարցի հետ կապված որևէ քննարկում եղել է, տրամադրությունը, տրամադրվածությունը ինչպիսին է, որտեղ շատ մտահոգություն կա, թե գուցե ձախողվի կամ չգիտեմ խնդիրներ առաջանան։ Բոլոր հանդիպումները ընդհանրապես Սոչի այցը անցել է շատ բարձր մակարդակով եւ բնականաբար բնականաբար երկկողմ եւ բազմակողմ հարաբերությունների հետարնչող բոլոր հարցերը քննարկվել են եւ կողմերը ներկայացրել են իրենց դիրքորոշումները, եւ կարեւորը, որ ամբողջ հանդիպումների ողջ ընթացքը անցել է շատ դրական մթնոլորտում, կառուցողական խոսակցություն է տեղի ունեցել եւ ընդհանուր առմամբ շատ արագ արձանագրվել է, որ կա նորմալ աշխատանքային եւ նույնիսկ բարեկամական մթնոլորտ, ինչը ողջունելի է, ինչ նշանակում է։ Արցախյան հարցով կոնկրետ ինչ որ հարց եղել է քննարկում, դիրքորոշում։ Այո, ես ասացի, որ բոլոր հարցերին։ Հանրապետ ազգային